Հայ-ադրբիջանական հակամարտության կարգավորման ուղիները քննարկվել են Ադրբիջանը թուրքական ռազմավարական համագործակցության բարձր մակարդակի խորհրդի 8-րդ նիստի շրջանակներում։ Այս մասին CBC հեռուստալիքին տված հարցազրույցում ասել է Ադրբիջանում Թուրքիայի դեսպան Էրքան Օզորալը։ Դիվանագետը նշել է, որ նիստի շրջանակներում ստորագրվել են կարևոր փաստաթղթեր տնտեսության, տրանսպորտի, ռազմական պաշտպանության և այլ ոլորտների վերաբերյալ։ Բարձր մակարդակի խորհրդի նիստում ստորագրված կարևոր փաստաթղթերից մեկը Կարս Նախճվան երկաթուղու կառուցման վերաբերյալ փոխմբռման հուշագիրն է։ Այս նախագիծը թույլ կտա Նախճվանին, որը Հայաստանի զավթողական քաղաքականության հետևանքով երկար տարիներ գտնվում է շրջափակման մեջ, մուտք գործել արտասահմանյան շուկա։ Նախճվանին tabii ki dünyaya açılmasının kolaylaştırılması ile ilgili tedbirler görüşüldü։ Ձեռնարկվել են միջոցառումներ համաշխարհային շուկա Նախճվանի մուտքը դյուրացնելու համար։ Երկաթուղու կառուցումը եւ բնական գազի առաքումը դրականորեն կազդեն բնակիչների բարեկեցության վրա, կթեթևացնի նրանց կյանքի պայմանները։ Կարևոր որոշումներ են կայացվել նաև Ադրբիջանի և Թուրքիայի ընկերությունների համատեղ աշխատանքի վերաբերյալ։ Համաձայնագիր է ստորագրվել Արտոնյալ առևտրային զեղչի վերաբերյալ։ Դեսպանը հաստատում է, որ այս փաստաթուղթը ազդակ կհաղորդի երկրների միջև առևտրաշրջանառությանը։ Aramızdaki ticaret hacminin son dönemde arttığını Վերջին ժամանակներում մենք դիտարկում ենք երկրների միջև առևտրի աճ։ Մեր նպատակն է հասնել 15 միլիարդ դոլարի նիշին։ Անցյալ տարի մենք հասանք 4.5 միլիարդի։ Հուսով ենք, որ այս տարի կարող ենք հասնել լավագույն ցուցանիշների։ Ադրբիջան-Թուրքիա ռազմավարական համագործակցության բարձր մակարդակի խորհրդի 8-րդ նիստում քննարկվել են ռազմական անվտանգության ոլորտում համատեղ աշխատանքի պոտենցիալ հնարավորությունները, ինչպիսիք են համատեղ զորավարժությունների ավելացումը, Թուրքիայից ժամանակից ռազմական տեխնիկայի գնումը։